Բարև ձեզ, եթերում թափանցիկ զրույցն է, այսօր մեր հյուրն է իրավապաշտպան Վարդան Հարությունյանը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրն էր, Երևանում նույնպես տեղի ունեցան մի քանի միջոցառումներ նվիրված մարդու իրավունքների պաշտպանությանը։ Դուք որպես իրավապաշտպան ինչպես կգնահատեք մարդու իրավունքները Հայաստանում այսօր։ Տխուր, եթե որևէ երկրում մարդկանցների պաշտպանության օրը տեղի են ունենում ոչ թե իրադարձություններ կամ հավաքում են մարդիկ դա նշելու համար կամ գնահատականներ տալու համար ստացած կամ ունեցած հաջողությունների մասին, այլ բողոքի ակցիաներ են կազմակերպում, նշանակում է տխուր։ Հայաստան անդանապես այդ բնագավառում, անկախ Հայաստանի մասին են խոսքը, շատ մեծ քայլերով առաջ չի գնացել երբեք, բայց այս վերջին 3 տարիները ոչ միայն տեղում դոփելու, այլ հետընթացի մասին կարող ենք ասել, նախագահական ընտրություններից հետո տեղի ունեցան բռնություններ, կերծվեցին ընտրությունները, տեղ ունեցան սպանություններ, ցուցարարներ սպանվեցին, ունեցանք հարյուրավոր քաղաքբանտարկյալներ, քաղաքական նկատառումներով հետապնդվողներ, մինչև այսօր պետությունը, ճիշտ է, քաղաքբանտարկյալներն արդեն ազատ են արձակված համաժողովրդական շարժման կամ ժողովրդական ճնշման արդյունքում, բայց մինչև այսօր որևէ մեկը նրանցից չի ստացել փոխհատուցում, ոնց միշտ այսօր պետությունը եւ պետական հայրերը որևէ կերպ չեն ընդունել, որ ձեռնմուխ են եղել քաղաքական հետապնդումների, որևէ մեկը չի ընդունում, որ այդ մարդիկ, բազմաթիվ մարդիկ, ես նկատի չունեմ միայն քաղաքբանտարկյալներին, քաղաքբանտարկյալները դա եւ երևացող եւ ամենապաշտպանված մասն է, ամենապաշտպանված գոյություն ունեն քաղաքական հալածանքների ենթարկված բազմաթիվ մարդիկ, հարյուրավոր մարդիկ ցուցակագրված կան, նույնիսկ շատերը նրանցից, ես ունեմ այդ մարդկանց, ովքեր չեն եղել քաղաքբանտարկյալ, բայց կորցրել են ամեն ինչ՝ տնտեսական բնագավառի գործիչներ, բիզնես բնագավառի գործիչներ, աշխատանքից են մարդիկ ազատվել, միայն եւ միայն իրենց քաղաքական ընտրության հետ կապված, միայն եւ միայն, ասենք 2008 թվականի նախագահական ընտրությունների 2008 թվականի նախագահական ընտրությունների հետ կապված։ Ինչու՞ մի հսկայական զանգված հետապնդվել, հալածվել է եւ հիմա այսօր դա է պատճառը, որ այս տարվա դեկտեմբերի 10-ին այդքան մարդ հավաքվեց Միշալյոց իրավունքից, իրավապաշտպանությունից, բավականին հեռու մարդիկ հավաքվել են, քաղաքական գործիչներ հավաքվել են, սովորական մարդիկ, երևանցիներ, շրջաններից մարդիկ, որպեսզի բողոքեն Հայաստանում առկա այս իրավիճակի դեմ։ Պարոն Հարությունյան, ըստ ձեզ ինչով է պայմանավորված առկա իրավիճակը, եթե հաշվի առնենք այն, որ Հայաստանում կա և մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտ, և իրավապաշտպան մի շարք կառույցներ, որոնք ի դեպ բավական ակտիվ զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ, որն է խնդիրը, ինչու մենք չունենք առաջընթաց, ինչպես դուք նշեցիք, դրա փոխարեն ունենք հետընթաց։ Գիտեք ինչ, իրավապաշտպանների գոյությունը դեռ չի խոսում այն մասին, որ պետք է որ ավելի լավ լինի երկրում իրավունքի ոլորտում, մարդկանցի ոլորտում վիճակը։ Ինչքան շատ են իրավապաշտպանները, դա նշանակում է, դա ցուցիչ է, դա նշանակում է այնքան վատ է վիճակը, որ մարդիկ ստիպված դիմում են իրավապաշտպանությանը, ի հայտ են գալիս նոր իրավապաշտպաններ, նոր իրավապաշտպան կազմակերպություններ։ Հիմնական խնդիրը ոչ թե իրավապաշտպանների արկայության մեջ է նրանց շատ լինելու կամ քիչ լինելու մեջ է, օմբուդսմենի ինստիտուտի գոյության մեջ է, այլ քաղաքական կամքի։ Եթե երկրի իշխանությունը, իշխանավորները քաղաքական կամք չեն ցուցաբերում, չեն դրսևորում քաղաքական կամք, հարգել մարդու իրավունքները, այդ երկրում միշտ կլինեն այդ խնդիրները։ Հիմա ասենք մենք քանի տարի է ունենք օմբուդսմենի ինստիտուտ, քանի տարի է այդ ինստիտուտը տարբեր ղեկավարներ է ունեցել, չէ՞, երրորդն է արդեն, բոլոր նրանց 3-ի զեկույցներն էլ կամ հայտարարություններն էլ, եթե դնեք իրար կողքի, կտեսնեք շատ քիչ տարբերություն դրանց մեջ։ Որտեղ նրանք բոլորն էլ բախվում են նույն իրականությանը, նրանք բոլորն էլ բախվում են նույն ֆակտորներին եւ գրում են բոլորն էլ նույն իրականության մասին։ Շատ թեթև տարբերություններով, չնչին, ոչ նշանակալի տարբերություններով։ Այսինքն մնում են նույն իրականությունը, մնում են նույն իրավիճակը, որ տարբեր մարդիկ փորձում են դրանք լուծել եւ չեն կարողանում, որովհետեւ չկա քաղաքական կամք։ Երկրի իշխանությունները ոչ միայն չեն հարգում մարդու իրավունքները, այլ նրանք չգիտեն, որ դա հարգման ենթակա ինչ որ բան է։ Մարդու իրավունքների պաշտպանությունը ոչ միայն իշխանությունների, պետության, պետական մարմինների մենաշնորհն, այլ նաև հասարակության, պիտի հասարակությունը ինքը նաև հետամուտ լինի իր իրավունքների պաշտպանության։ Այսօր ինչպիսի հասարակություն ունենք այդ առումով Հայաստանում։
ճիշտ էլ ձեր դիտարկումը, մարդիկ պետք է իմանան իրենց իրավունքները սկզբում։ Առաջին քայլը դա պետք է լինի, որպեսզի կարողանան պաշտպանվել։ Մենք դեռ շարունակում ենք մնալ, ճիշտ է 20 տարի անցել, բայց շարունակում ենք մնալ հետխորհրդային երկիր, հետխորհրդային առանց ճակերտների, իրականում հետխորհրդային երկիր, մի զանգված, մի հասարակություն, որը դեռ չգիտի իրավունքները, դեռ չգիտի, որ ինքը շատ ավելի ուժեղ է, քան պետությունը, դեռ չգիտի, որ երկրի իշխանությունը կախված է իր կամքից, դեռ չգիտի, որ ինքը մենակ ինքը առանցին անհատներից է բաղկացած։ Նա գիտի, որ ինքը մի ամբողջ զանգված է, եւ իշխանությունն էլ նրան դիտարկում է որպես զանգված եւ չնշում է։ Երբ որ հասարակության մեջ լինում են ավելի շատ անհատականություններ, առանցին դեմքեր, նրանց ճնշելը դժվար է լինում։ Շատ բարդ է երկրի իշխանության, ամենադաժան իշխանությունը շատ ավելի դժվարությամբ է ճնշում մեկ առանցին վերցրած իր արժանապատվությունը դիտակցող մարդուն, քան մի ամբողջ միլիոնների։ Հիմա մենք հենց որպես հետխորհրդային երկիր միլիոններ ենք, զանգված ենք, դեռ չենք կարողանում անցկալել մեր իրավունքները եւ չենք կարողանում այդ իրավունքների համար պայքարել։ Բոլորիս մեջ հիմնական բանը դա է, որ ինչ կարելի անել, որ մեկ է, ինչ էլ անենք, ոչինչ չի փոխվելու։ Այդ ինչ էլ անենք, ոչինչ չի փոխվելու, այդ զանգվածի հոգեբանությունն է, որ ես կարծում եմ գալիս է այդ սովետական շրջանից եւ մենք դեռ հետխորհրդային երկիր ենք։ Փոխելու շատ բան ունենք, մենք պետք է կատարենք հեղափոխություն, ներքին հեղափոխություն, արժեքների վերագնահատում։ Ես սովետական տարիներին եմ պայքարել մարդերանգների համար եւ բախվել եմ համարյա նույն խնդիրներին։ Ես ասենք եղել եմ սովետական տարիների քաղբան տարկյալ մարդերանգների համար պայքարում ու ասենք այն ժամանակ էլ ինձ իմ շրջապատի մարդիկ, հիմա նրանցից շատերը կարկառուն դեմքեր են քաղաքականության մեջ, պետության մեջ, ասում են՝ դու ի՞նչ ես, ասենք, ի՞նչ պետք է փոխվի, ի՞նչ իմաստ ունի, ի՞նչի կարող ես հասնել։ Նույն բանը ասում են նաև այսօր, էլի նույն շրջապատն է, էլի նույն մարդիկ են, էլի նույն բանն են ասում, որ այսինքն չի փոխվել ոչինչ, բայց այդ արժեքների վերագնահատումը ամբկասկած լինելու է, ես հավատում եմ եւ վստահ եմ, որ մեր երկիրը, այս փոքրիկ երկիրը կարող է ցանկության, ոչ միայն ցանկության դեպք, պարտադրված է, նույնիսկ առանց ցանկության, պարտադրված է լինել մի հասարակություն, մի երկիր, որտեղ յուրաքանչյուր մարդ ինքը իրենով մի ամբողջ աշխարհ է, իր արժանապատվությունը գիտակցող հասարակության մաս է, որին որևէ իշխանավոր, որևէ բռի իշխանավոր ոչինչ թելադրել չի կարող։ Պարոն Հարությունյան, ըստ ձեզ հատկապես ո՞ր ատյաններում են ավելի շատ ոտնահարվում մարդու իրավունքները եւ որոնք են ավելի պակաս ոտնահարում։ Ավելի պակաս երևի չեմ կարող ասել, հաստատ չեմ կարող ասել, իսկ ավելի շատ ոտնահարվում են դատական համակարգում, ոստիկանությունում, ամենաքաղաքապետարանում, այսինքն այն ինստիտուտներում, որոնց բախվում է քաղաքացին, որոնց բախվում է, նորից եմ կրկնում, իր իրավունքները մինչև վերջ չեն գիտակցող սովորական առօրյա քաղաքացին, դիմում է դատարան այն հույսով, որ արդարությունը կվերականգնվի, բայց պարզվում է, որ դատարան արդարության համար չի կոչված։ Դիմում է դատարան մտածելով, որ դատարան անկախ մարմին է, բայց պարզվում է, որ անկախ մարմին չի, այլ սպասում է դատավորը զանգի, ով պետք է զանգի եւ ինչ թելադրի իրեն։ Դինում է քաղաքապետարան, որպեսզի փորձի իր իրավունքները վերականգնել ունեցվածքի նկատմամբ, պարզվում է, որ էլի ծանոթներ են պետք։ Նորից վերադառնում է քաղաքական կանքի բաժանումը։ Նորից վերադառնում է, այո, այդ կանքի բաժանումը, այսինքն ընդհանուր է։ Ես դեռ հիշում եմ Լարիսա Լավերդյանի զեկույցից առաջին անգամ ինքը որպես օմբուդսմեն առաջին զեկույցը իր հրապարակեց երկրում այդ ինստիտուտները, որ ինստիտուտներում են ավելի շատ իրավունքներ ոտնահարվում, եւ նշեց իմ թվարկած ինստիտուտները, թվերով, փաստերով եւ այն եւ այն։ Ես հիշում եմ, ինչ սարսափելի աղմուկ բարձրացավ նրա դեմ, երևի նա միակ օմբուդսմենն էր, որի դեմ պետական իշխանությունը ապստամբեց։ Ես ներկայ եմ եղել քննարկմանը, որտեղ նրանք փորձում էին պարտադրել Լարիսա Լավերդյանին, որպեսզի նա փոխի իր զեկույցը։ Ոստիկանության ներկայացիչները, դատախազության ներկայացիչները, քաղաքապետարանից ցնցող բաներ դա, ես դա տեսել եմ։ Ես մի բան նույնիսկ վախեցա, մտածեցի կարող են կարստանեմ փողեն նորը վերեն, որովհետև շատ ցնցող էր, որովհետև նրանք սովոր չեն, որ ոնց կարող են իրենք լինեն պետական պաշտոնյաներ, պետության պետական ինստիտուտներ, հանկարծ պետական մեկ այլ ինստիտուտի ներկայացուցիչ նրանց քննադատի։ Որ քննադատում են, ասենք, իրավապաշտպանները հասարակական կազմակերպություն, դա ասում են դե լակոտներ են, էլի քննադատում են, բայց հանկարծ պետական մեկ այլ ինստիտուտ, նրանց համար սարսափելի էր դա։ Հիմա էլ մինչև այսօր մնացել են նույն ինստիտուտները։ Փող ոստիկանապետոս են ազատության հարցազրույցին պատասխանել էր, որ մարդու իրավունքները հավուր պատշաճի պաշտպանվում են եւ դատական ատյանների եւ ոստիկանության կողմից։ Դա շատ նորմալ է, շատ նորմալ է, որովհետեւ
սովետական տարիների մամուլը, եթե հիմա արխիվներից նայեք, կտեսնեք, որևէ, որևէ պետական կառույց երբեք չի հայտարարել, որ սովետական միությունում կամ ֆաշիստական Գերմանիայում մարդու իրավունքները խախտվում են, նրանք բոլորն են առաջնորդվել ըստ իրենց մարդ իրավունքներով և երբեք իրենց երկրներում մարդ իրավունքները չեն։ Գոնդուրասում չի խախտվում, Իրանում նույնպես, հարցրեք Հայաթոլլային և կտեսնեք, որ Իրանը շատ ավելի իրավապահ երկիր է, շատ ավելի շատ է հարգում ըստ նրանց տեսակետից մարդ իրավունքները, քան ենթադրենք Նորվեգիան։ Պարոն Հարությունյան, բայց ժողովրդավարական երկրներում էլ են մարդ իրավունքները խախտվում, այնպես չէ, որ դրանք մարդ իրավունքները խախտվում են ամենուր, ամենաժողովրդավարական երկրներում էլ։ Այստեղ խոսքը գնում է, թե ինչքան մարդ իրավունքները խախտվում են ցանկացած հասարակությունում, այնտեղ, որտեղ ես չեմ կարողանում ինքնադրսևորվել այնպես, ինչպես ես եմ ուզում, արդեն իմ իրավունքի խախտում է, բայց գոյություն ունեն տրամաբանական սահմանափակումներ և անտրամաբանական սահմանափակումներ։ Հիմա մեր երկրներում անտրամաբանական սահմանափակումներ են։ Իհարկե, Նորվեգիայում էլ, աշխարհի ամենաառաջադեմ երկրներում էլ, Ավստրալիայում էլ գոյություն ունեն մարդ իրավունքների խախտումներ, անկասկած ինչ-որ մի ոստիկան կարող է ասենք իրեն թույլ տալ ցանկացած բան։ Մենք հիշում ենք ամերիկյան զինվորականների հետ վարքագիծը Իրաքում, Աղվանստանում, ինչեր էին անում և ինչ կարգի բռնությունների են ենթարկել արաբներին։ Մենք դա տեսել ենք մամուլով, մենք դա տեսել ենք հեռուստատեսությամբ, բայց մենք նաև տեսել ենք այդ զինվորականների պատիժը։ Մենք տեսել ենք, որ ամերիկյան դատարանը նրանց պատժի է ենթարկել։ Մենք տեսել ենք, որ նրանցից քանիսը նստած են երկարատև դատապարտման, կարծեմ մի քանիսը նույնիսկ ցմա, հասկան։ Այսինքն խոսքը չի վերաբերում, որ չեմ ասում, որ ուրիշ տեղ չեմ ոտնա, ոտնահարում են, եւ եթե մեր երկրում էլ կլինեն իրավունքի ոտնահարողներ, այդ նույն փոխոստիկանապետին պետք է հրավիրեին, ասենք, համապատասխան մարմին, ես չգիտեմ, եւ ասեին, եղբայր, ես բաները կատարվել են քո համակարգում, քո ենթակայության տակ գտնվող կառույցում մարդիկ նախաքննությամբ ունում կամ որպես վկա հրավիրվել են ոստիկանություն և մահացել են։ Դու ինչպես կարող ես ասել, որ իրավունք չի խախտվում։ Ուգուլոյանի դեպքը և մնացած բոլոր դեպքերը։ Նստած է փոխոստիկանապետ տամ բարձրաստիճան պաշտոնյա ոստիկանության, որին մեղադրում են, որ նա մեկ ուրիշի գործած հանցանքը կանխամտածված բարդել է մեկ ուրիշի վրա։ Հիմա ինչքանով է դա ճիշտ, ինչքանով սխալ, չգիտեմ, դեռ դատարան չկա, բայց նման դեպքում ինչպես կարող է ոստիկանապետը կամ փոխոստիկանապետը կամ որևէ ոստիկան կամ որևէ իրավապաշտպան կամ որևէ լրագրող ասել, որ Հայաստանում իրավունքները չեն ոտնահարում։ Շատ լավ, Պարոն Հարությունյան, թե ամփոփելու լինեք, ինչ անհրաժեշտ, որպեսզի Հայաստանում մարդն արժևորվի և պակասեն նրա իրավունքների ոտնահարման դեպքերը։ Սեփական իրավունքները գիտակցող, սեփական արժանապատվությունը գիտակցող մարդ։ Մարդ։ Այսինքն պետք է մի հասարակություն, որը կրկնվեմ, բաղկացած կլինի մարդկանցից։ Մենք պետք է, քանի որ մենք փոքր ժողովուրդ ենք, մենք չպետք է բավարարվենք հոծ բազմություն լինելու, թեկուզ և ուժեղ բազմություն լինելու այդ սինդրոմով։ Մենք պետք է լինենք առանցին անհատներից բաղկացած հասարակություն։ Ես վստահ եմ, որ մենք ունեցել ենք նման փորձ։ Այսինքն առաջին քայլը հասարակության համար։ Այո, առաջին քայլը մեզանից է, մեզանից յուրաքանչյուրից է գա։ Մենք ունեցել ենք, մենք 88 թվին ենք ունեցել այդպիսի հասարակություն։ Երբ որ բազմահազարանոց միտինգներում առանցին մարդիկ էին կանգնած, մենք 2008-ին էլ ենք ունեցել այդպիսի հասարակություն, երբ որ գիտակցող, իր իրավունքը գիտակցող մարդն էր փորձում փոխել կյանքը։ Քանի որ մենք երկու անգամ դա ունեցել ենք, դա ես վստահ եմ, որ մենք հաստատ այդ պոտենցիալը ունենք և պետք է, որ դա հաղթի։ Շատ լավ, շնորհակալություն Պարոն Հարությունյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, իսկ ես հիշեցնեմ, եթերում թափանցիկ զրույցներ։